Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանի նկատմամբ սպանության փորձ կատարելու հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Armenpress-ի հետ զրույցում այս մասին ասաց գլխավոր դատախազության հանրային կապերի բաժնի պետ Արևիկ Խաչատրյանը։ Թիվ 1 Կայազորի զինվորական դատախազությունում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 34-104-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին 6-րդ և 13-րդ կետերով և 185-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, ասաց Խաչատրյանը և հավելեց, որ նախաքննությունը շարունակվում է։ Ջալալ Հարությունյանը հարցաքննվել է, այս պահի դրությամբ դատավարական կարգավիճակ ունեցող անձ չկա։ Քրեական օրենսգրքի 34-104-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով սահմանում է սպանության փորձ 2 և ավելի անձանց նկատմամբ։ Քրեական օրենսգրքի 185-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով սահմանում է գույքը դիտավորությամբ ոչնչացնելը, որը առանձնապես խոշոր չափերի վնաս է պատճառել։ Քննչական կոմիտեի մամուլի խոսնակ Ռիմա Եգանյանը տեղեկացրել է, որ կոմիտեի զինվորական քննչական գլխավոր վարչության վարույթում քրեական օրենսգրքի 34-104-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին, 6-րդ, 13-րդ կետերով և 185-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով քննվող քրեական գործով պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանը ճանաչվել է տուժող և հարցաքննվել։ Ինչ վերաբերում է այն պնդմանը, թե նրա տեղաշարժի մասին Ադրբեջանն ինքնուրույն չէր կարող իմանալ, ապա հարցաքննության ընթացքում տուժողը նման տեղեկատվություն չի հայտնել վարույթն իրականացնող մարմնին, նշում է նա։ Հիշեցնենք, Ջալալ Հարությունյանը վիրավորվել է մարտական դիրքում։ Նա հոկտեմբերի 27-ին ազատվել էր Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնից։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հայրենիքի պաշտպանության և անվտանգության ապահովման գործում Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների, ցուցաբերած քաջության և անձնական արեության համար գեներալ լեյտենանտ Ջալալ Հարությունյանին շնորհել է Արցախի հերոս բարձրագույն կոչումը։ Կարդում ենք Armenpress.am-ում։ Facebook-յան եթերում վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է ազգային ժողովում հնչեցրած Շուշիի վերաբերյալ իր հայտարարությանը և այն այսպես պարզաբանել։ Լսենք նրան։ Խոստացել եմ խոսել և խոսել ուղիղ եթերում և սա շատ լավ առիթ է ցույց տալու համար, թե այսօր հատկապես կառավարության դեմ լրատվական ինչպիսի մանիպուլյացիաներ են տեղի ունենում։ Վերջին շրջանի աղմկահարույց հարցերից և վերնագրերից մեկը, ինչպես գիտեք, այն մասին է, թե ես իբր հայտարարել եմ, որ Շուշին հայկական քաղաք չէ։ Ինչ առիթով է խոսվել այդ մասին, խոսվել է հետևյալ առիթով, երբ որ կառավարության հետ հարցոպատասխանի ժամանակ ես արել եմ հետևյալ արտահայտությունը։ Նախադասությունը մեջբերում եմ ամբողջությամբ։ Ընդհանրապես չի եղել քննարկման այնպիսի մի տարբերակ, ոչ միայն հիմա, ընդհանրապես բանակցային գործընթացի ողջ ընթացքում, որ Ադրբեջանի փախստականները Շուշի չվերադառնան։ Իսկ Շուշին հակամարտությունից և ազատագրումից առաջ ունեցել է 90 և ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 և ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկականն է իր այդ կարգավիճակով, և ահա այս արտահայտությունը օգտագործելով ոմանք պնդում են արել, թե ես պնդում եմ, թե Շուշին հայկական քաղաք չէ։ Հիմա հարց, ինչու եմ ես ազգային ժողովի ամբիոնից այս խոսակցությունը ընդհանրապես բացել։ Մի պարզ պատճառով, որովհետև պատգամավորը ինձ հարցրել է հետևյալը, Ռուսաստանի նախագահը այդ նույն օրը, այսինքն ես պատասխանել եմ այդ հարցին։ Ռուսաստանի նախագահը ձեզ առաջարկել է շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը Շուշին մնալով մեր վերահսկողության ներքո։ Այսինքն հայկական է իր այդ կարգավիճակով արտահայտությամբ ես պատասխանել եմ պատգամավորի Շուշին մնալով մեր վերահսկողության ներքո պատերազմը
կանգնեցնելու պայմաններում։ Ուրեմն ինչի մասին է խոսքը։ Դուք գիտեք, եւ ընդ որում սա մի քանի անգամ արծարծված թեմա է։ Դուք գիտեք, որ եղել է պատերազմի ընթացքում խոսակցություն պատերազմը կանգնեցնելու տարբերակների մասին, եւ երբ որ ադրբեջանական կողմը նաեւ այլոց շարքում պայման է առաջադրել Շուշի քաղաք ադրբեջանցի փախստականների վերադարձի վերաբերյալ, ըստ էության խոսքը վերաբերվում էր 92 թվականի ժողովրդագրական ստատուս քվոն վերականգնելու հնարավորության մասին։ Այսինքն, երբ որ մենք արդեն համաձայնվել էինք, որ պետք է պատերազմը կանգնեցնել, առաջ եկավ նոր պայման։ Այդ նոր պայմանը հետևյալն էր, որ Շուշի քաղաք պետք է վերադառնան ադրբեջանի փախստականները համաձայն 1992 թվականի, այսինքն Շուշի ազատագրումից առաջ գոյություն ունեցած ստատուս քվոյի։ Իսկ այդ ստատուս քվոյի համաձայն 92 թվականի արձանագրության համաձայն այն ինչ որ առաջարկվում էր, ըստ էության առաջարկվում էր, ոչ թե ըստ էության, այլ ուղիղ առաջարկվում էր, որ մենք արձանագրենք, որ Շուշի քաղաքում պետք է լինի 90 եւ ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն, ավելի կոնկրետ 96%, 92 թվականի ստատուս քվոյով։ Եվ երբ որ սա պարզ դարձավ, ինձ շատերը մեղադրում էին հրապարակային, որ տարբերակ է եղել, որ Շուշին կարգավիճակով մնա հայկական, բայց ես այդ հնարավորությունը չեմ օգտագործել։ Ես էլ այստեղ արձագանքել եմ ընդհանրապես այդ իրողությանը եւ այդ արձագանքներին, թե այդ ովքեր են եւ ինչպես են համարում, որ երբ որ Շուշի քաղաքում լինի 96% ադրբեջանական բնակչություն, իր այդ կարգավիճակով քաղաքը համարվի հայկական վերահսկողության ներքո, ինչպես падգամավորն է հարցնում։ Ես էլի ուզում եմ падգամավորի հարցի այդ հատվածը մեջբերել բառացի։ Ռուսաստանի նախագահ ձեզ առաջարկել է շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը Շուշին մնալով մեր վերահսկողության ներքո։ Ինչին ես պատասխանում եմ, որ պատերազմը կանգնեցնելու այդ պայմանը այդ կոնտեքստում Շուշիի 90 եւ ավել տոկոս ադրբեջանական բնակչություն ունենալն է եւ այդ կարգավիճակով Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով, խոսքը իր կարգավիճակի ընթացիկ կարգավիճակի մասին է, ոչ թե ծագումնաբանության։ Այսինքն մենք այստեղ պատմական հարց չենք քննարկել, թե Շուշին ով է հիմնադրել, ովքեր են ապրել Շուշիում 20-րդ դարի սկզբին, այլ քննարկել ենք մի շատ կոնկրետ իրավիճակ, երբ որ պատերազմի կանգնեցնելու նախապայման պայման է առաջադրվել ադրբեջանցի փախստականների վերադարձը Շուշի 92 թվականին արկա ժողովրդագրական իրավիճակի եւ ստատուս քվոյի համապատասխան։ Ինչը իմ կարծիքով որևէ կերպ չէր կարելի համարել, որ 96% ադրբեջանական բնակչություն կա Շուշիում, առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման, եւ մենք կարող ենք ասել, որ այն գտնվում է հայկական վերահսկողության ներքո։ Ես հիմա այս մանրամասների մեջ կարծում եմ շատ չպետք է խորանամ, որովհետեւ դա ուրիշ թեմա է։ Ես ընդհանրապես ցույց տվեցի լրատվական մանիպուլյացիայի շատ կոնկրետ օրինակ։ Եվ կրկին ամփոփելով ուզում եմ արդեն կտրված, մեջբերված ամփոփել падգամավորի եւ իմ հարցուպատասխանը։ Ռուսաստանի նախագահ ձեզ առաջարկել է շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը Շուշի մնալով մեր վերահսկողության ներքո։ Ինչին ես պատասխանել եմ։ Ընդհանրապես չի եղել քննարկման այնպիսի մի տարբերակ, ոչ միայն հիմա, ընդհանրապես բանակցային գործընթացի ողջ ընթացքում, որ ադրբեջանցի փախստականները Շուշի չվերադառնան։ Իսկ Շուշին հակամարտությունից եւ ազատագրումից առաջ ունեցել է 90 եւ ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն։ Այսինքն ոչ թե ծագումնաբանությանն է քաղաքի վերաբերվում, այլ տվյալ պատերազմը կանգնեցնելու պայմաններում ինչ ժողովրդագրական ստատուս քվո հաստատելու մասին է խոսքը։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով, սա է ամբողջ ճշմարտությունը։ Իսկ դուք գիտեք, թե այս հարցուպատասխանի հետ լրատվական դաշտում ում ջանքերով
ինչ է տեղի ունեցել։ Շնորհակալություն, այսքանը, որ իրականում այս մի դրվագի մասին էր խոսակցությունը, բայց իրականում ոչ միայն այս դրվագի։ Առայժմ։ Իսկ այժմ ձեզ ենք ներկայացնում նաև Շուշիի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի ելույթը ազգային ժողովում։ Ինքներդ ձեզ կարծում եմ ուղիղ եթերում հարց տվեցիք, ասելով, որ դուք պատասխանատուն եք, բայց արդյոք դուք մեղավորն եք։ Այո, դուք մեղավոր եք։ Դուք մեղավոր եք, որ Հայաստանը եւ Արցախը տարաք երաշխավորված պարտության։ Այո, դուք մեղավոր եք, որ հնարավորություն կար պատերազմի 4-րդ, 5-րդ, 6-րդ, 19-րդ, 20-րդ օրը կանգնեցնել այս կործանարար պատերազմը, ունենալ ավելի քիչ տարածքային կորուստներ, ավելի քիչ զոհեր, ինչը ասել են ձեզ թե Գենշտաբի պետը, թե ինչպես նաև օրեր առաջ ասեց ԱԱՑ նախկին պետի պաշտոնակատարը, թե Ռուսաստանի նախագահը, դուք դա չեք արել, որտեղ դուք հայտարարեցիք, որ այդ դեպքում ձեզ կասեին Նիկոլ Դավաճան։ Այո, դուք մեղավոր եք 5000 եւ ասում են ավելի կամ պակաս զոհերի համար։ Այո, դուք մեղավոր եք տասնյակ հազարավոր անտուն արցախցիների համար։ Այո, դուք մեղավոր եք հաշմված մեր երիտասարդների համար։ Հիմա դուք խոսեցիք 3 տեսակի պատասխանատվության մասին՝ քաղաքական, քրեական եւ բարոյական։ Ես չեմ խոսելու քրեական պատասխանատվության մասին, դրա ժամանակը կգա։ Ես խոսելու եմ քաղաքական եւ բարոյական պատասխանատվության մասին։ Արդյոք չեք կարծում, որ քաղաքական եւ բարոյական պատասխանատվությունը ենթադրում էր, որ նոյեմբերի 10-ին այդ կապիտուլյացիոն ցեղասպանությունից հետո ամենախայտարակ հայասպան փաստաթուղթը ստորագրելուց հետո դուք եւ ձեր իշխանությունը պիտի հրաժարական տար։ Ես խոսում եմ բացառապես բարոյական պատասխանատվության մասին։ Ի վերջո, այստեղ ասում եք ընդդիմությունը վատն է, մենք վատն ենք, մենք շատ վատն ենք։ Այո, ընդունենք, որ ընդդիմությունը վատն է, թողենք մի կողմ ընդդիմությանը։ Դուք չեք կարծում, որ դուք չեք կարող լինել համաշխարհային պատմության մեջ բացառիկ նախադեպը, որ նման կապիտուլյացիայից հետո պիտի հրաժարական չտաք։ Ես խոսում եմ այս պահին բացառապես բարոյական պատասխանատվության մասին։ Ավելի քիչ հողային կորուստներով պատերազմը կանգնեցնելու ոչ մի հնարավորություն ըստ էության մենք չենք ունեցել եւ դա միֆ է եւ միֆ է նաեւ, որ մենք պատերազմը կանգնեցնելու ուղղությամբ քայլեր չենք ձեռնարկել։ Ես ձեզ հիշեցնեմ, որ հոկտեմբերի 11-ին Մոսկվայում ստորագրվել է եռակողմ հայտարարություն զինադադարի եւ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում բանակցությունները շարունակելու վերաբերյալ։ Դրանից հետո եղել է Ֆրանսիայի նախագահի միջնորդությունը, դրանից հետո եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի միջնորդությունը։ Եվ սա շատ կարևոր է արձանագրել, որ Հայաստանի կառավարությունը ձեռնարկել է քայլեր պատերազմը կանգնեցնելու համար։ Հիմա գիտեք ինչ, հետին թվով շատ հայտարարություններ են արվում։ Օրինակ ես հետին թվով արձանագրում եմ, որ Հայաստանի քաղաքական ուժերի մեծամասնությունը տարածքները զիջելու կողմնակից է եղել եւ տարածքները հանձնելու կողմնակից է եղել, բայց այդ մասին ըստ էության չի բարձրացվել։ Հիմա հետին թվով շատ հեշտ է դա արձանագրել։ Ես չեմ ասել, որ ես մեղավոր չեմ, ես ասել եմ, որ ես թիվ 1 պատասխանատուն եմ եւ հարց եմ տվել, արդյոք ես թիվ 1 մեղավորն եմ։ Այո, ես պատասխանատուն եմ եւ ես այսօր էլ կրում եմ այդ պատասխանատվությունը։ Որովհետեւ այդ պատասխանատվությունը ամսի 9-ով չի ավարտվում։ Այդ պատասխանատվությունը շարունակվում է նաև 9-ին, 10-ին, 11-ին եւ մինչեւ օրս։ Արդյոք գտնում ենք, որ պետք է հրաժարական տանք, եթե գտնեինք այդպես հրաժարական կտայինք։ Եվ դա կլիներ գուցե թե շատ հեշտ լուծում։ Եվ դա գուցե թե կլիներ նաև անպատասխանատու լուծում։ Եվ մենք պատրաստ ենք կրել մեր քաղաքական պատասխանատվությունը, եւ մենք կկրենք մեր քաղաքական պատասխանատվությունները, բարոյականներ, մնացած բոլոր հնարավոր պատասխանատվությունները, որ պիտի օբյեկտիվորեն կրենք։ Եվ կկրենք այդ պատասխանատվությունը մեր ժողովրդի առաջ։ Եվ սրանից որևէ մեկը չի խուսափել ու չի խուսափում, ու չի խուսափի։ Եվ պատասխանատվության մաս է նաև ժողովրդին պատկանող իշխանությունը պաշտպանել, պահպանել
այնպես, որ որևէ մեկը ժողովրդուն իշխանություն ձևավորելու ժողովրդի իշխանությունը չխլի այնպես, ինչպես շատ երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունում խլված է եղել։ Եվ նաև այդ process-ների արդյունքում եւ հետևանքով է, որ մենք հանգել ենք այսօր այսպիսի իրավիճակի։ Շնորհակալություն։ Արձագանք Տիկին Զորաբյան։ Կարող ենք 3 արձանագրում անել ձեր պատասխանից։ Արձանագրում առաջին, որ Գենշտաբի պետը ստում էր, երբ որ ասում էր, որ 4-րդ օրը ձեզ արդեն զեկուցել է, որ պատերազմը պիտի կանգնացվի, որովհետև մենք կունենանք շատ ավելի զոհեր եւ բանակցային գործընթացում շատ ավելի վատ պայման։ Կարող ենք արձանագրել, որ Ռուսաստանի նախագահը ստում էր, երբ ասում էր, որ ձեզ առաջարկել է հոկտեմբերի 18-ին շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը Շուշին մնալով մեր վերահսկողության ներքո եւ ինքն էլ չի հասկացել, թե դուք ինչու դրան չեք արձագանքել դրական իմաստով եւ կարող ենք այլևս արձանագրել, որ դուք չեք կրում ձեր բարոյական պատասխանատվությունը ենթադրում է, որ դուք հրաժարական չեք տալու։ Հրաժարականի վերաբերյալ հարցերին ես պատասխանել եմ այսօր այդ թվում բազմիցս եւ ելի ուզում եմ հիշեցնել, որ արտահերթ խորհրդանական ընտրությունների շուրջ համաձայնության հասնելը մեր առաջարկն է, որը գոյություն ունի, ինչ վերաբերվում է մնացած հատվածին, ես իմ հարցազրույցներում բոլոր մանրամասներին անդրադարձել եմ եւ ես ուզում եմ ասել հետեւյալը, որ ընդհանրապես չի եղել քննարկման այնպիսի մի տարբերակ, որ ադրբեջանցի փախստականները ոչ միայն հիմա, ընդհանրապես բանակցային գործընթացի ողջ ընթացքում, որ ադրբեջանցի փախստականները Շուշի չվերադառնան։ Իսկ Շուշին հակամարտությունից եւ ազատագրումից առաջ ունեցել է 90 եւ ավելի % ադրբեջանական բնակչություն։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 եւ ավելի % ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է այդ կարգավիճակով եւ մեկ էլ ասում եք, բա հայտարարել ես Արցախը Հայաստան է։ Եթե դուք համարում եք, որ Արցախը Հայաստան չէ, եւ դա ձեր դիրքորոշումն է, ուրեմն ձևակերպեք այդ դիրքորոշումը եւ պաշտոնապես արձանագրեք։ Շնորհակալ եմ։